Հացիկցի Ջիվանի Սկանդարյանը 2 հեկտար ծիրանի և դեղցի այգի ունի, շուտով կսկսի ծիրանի բերքահավաքը։ Բերքն առատ է, որ այկյալ մնում է այգու խոթունձը կատարի, որ բերքահավաքին չխանգարի։ Ջիվանի 2 մտահոգություն ունի, ասում է առաջինը երկրում տիրող ներքաղաքական լարվածությունն է, որը մոռացության է մատնել գյուղացու խնդիրները։ Ես չէ, որ մենք ամբողջ օրը բետան Երևան ցույցերի մուսերի դի գյուղացուն դի իրոք չի վերաբերում այդ։ Բայց մի ինդիմադիրը ներգակուսակցությունը, հա, դա արդեն իրանց խնդիրն է, բայց դե մի իրանք մի ներգայիշխանությունները պետք է մտածեն գյուղացու մասին։ Իսկանդարյանի մյուս մտահոգությունն այն է, որ առայժմ արտահանողները գյուղացիական տնտեսությունների հետ պայմանավորվածություններ ձեռք չեն բերել։ Բերքը գնելու ոչ մի առաջարկություն հացիկցիները չեն լսել, այն դեպքում, երբ ամեն տարի դեռ վաղ գարնան այգետերերը գնորդի հետ հստակ պայմանավորվածություն էին ձեռք բերում։ Գյուղացիներն ասում են, բերքի արտահանման ծավալները կրճատվել են Լարսի անցակետում գոյացող հերթերի պատճառով։ Բերքը նորմալ է, իմի գյուղացի մտածում է այս ճանապարհների մասին։ Հիմնական բուն խնդիրը Լարսի պահնա, եթե Լարսը ձեր շարունակվի, չէ՞, իրոք գյուղացին իր ծիրանները դեղցնել սաղ մնալու գյուղացի վրա։ Եթե մեր ապրանքը դե դուրս չարտանվա, իմանանք, որ իրոք գյուղացին վատ վիճակի մեջ ալնելու։ Վարդան Ավետիսյանը նույնպես անհանգստացած է, ի տարբերություն Ջիվանի, իր այգում ծիրանի բերքը քիչ է, ցուրտը գյուղի տարբեր հատվածներում տարբեր չափերի վնաս է հասցրել։ Ասում է, ոչ իշխանությունից, ոչ էլ ընդդիմությունից դեռ ոչ մի խոսք չի լսել, որ մտահոգված են գյուղացու բերքի վաճառքով ու իրացման խնդիրների կարգավորմամբ։ Իրանց ով են զբաղվում, ժողովրդի մասինով ամդազան, թե գյուղացին ոնց կմշակի, ոնց կկարտադրի, ոնց կանի, իրանց հեշտ պետքը չի։ Նրանք մեկ ենք դուրժվը մտել։ Սամվել Ֆերոյանի խոսքով մեծ դժվարությամբ են գյուղատնտեսական աշխատանքները կատարում, ծախսերն ավելացել են, թունաքիմիկատը թանկացել, եղանակային անբարենպաստ պայմանները ստիպում են կրկնակի ներդրում կատարել։ Ֆերոյանի կարծիքով բոլոր ժամանակներում գյուղացին իր խնդիրների հետ մենակ է մնացել, ոչ մի կուսակցություն կամ քաղաքական ուժ արտադրողի հոգսերով չի հետաքրքրվել։ Մեր էներգիա կեսը 20-30% դաշնակեն, 30-40% Փաշնյանականեն, այլ մեկը եսի միջականա։ Գյուղացիներից շատերը ընդհանրապես չեն ցանկանում խոսել ներքաղաքական լարվածության մասին, ասում են, գյուղն ու գյուղացուն քաղաքական գործընթացների մեջ ներքաշել պետք չէ։ Իրենք արտադրող են և իրենց պահանջը մեկն է՝ ապահովել ոռոգման ջրով, պատշաճ ու ժամանակին կազմակերպել բերքի իրացման հարցերը, այլ ակնկալիք ոչ իշխող ուժից, ոչ էլ ընդդիմությունից չունեն։ Ալթերուստ ընկերություն, Ռեգիոն 5+ համար։